փորձ է արվում ներկայացնել, թե 2020 թվականի նոյեմբերին եռակողմ հայտարարությունը Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախճեվանի միջև կապը ապահովելու մասին։ Միջդեռ կետը սկսվում է հետեւյալ կերպ, մեջբերում են, ապա շրջափակվում են տարածաշրջանում բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապեր։ Ադրբեջանի հիմնական մասի եւ Նախճեվանի կապը 9-րդ կետի ենթաբովանդակային դրույթ է, իսկ 9-րդ կետի հիմնական բովանդակությունը տարածաշրջանի բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը ապա շրջափակելու մասին է։ 7-րդ կետը հերակոմ հայտարարության ասում է, ներքին տեղահանված անձին եւ փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք եւ հարակից շրջաններ ՄԱԿ-ի փախստականների հարցերով Գերագույն հանձնակատարի գրասենյակի վերահսկողության ներքո։ Ինչպես տեսնում եք, 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, երբ Ռուսաստանի Դաշնության նախագահ, Ադրբեջանի նախագահը, ես այդ փաստաթուղթը ստորագրեցին, դրանից հետո ոչ միայն այդ պահին Լեռնային Ղարաբաղը եւ Արաքիս տարածքները լքած հայ փախստականները չեն վերադարձել Լեռնային Ղարաբաղ եւ Արաքիս տարածքներ, այլեւ ուղիղ 1 տարի առաջ տեղի ունեցած իրադարձությունների արդյունքում Լեռնային Ղարաբաղը ամբողջությամբ հայաթափվել է էթնիկ զտումների բերումներով։